Ինքնաբուխ ակցիա է, որևիցե կերպով նախապես պլանավորված հարց չկա, համայնքի բնակիչներն են հավաքվել, իրենց աջակցությունն են հայտնում պարոն Գրիգորյանին, ինչպես նաև ընկերները, այդ թվում և ես, և այլ ընկերներ։ Էս է ընդհանուր առմամբ։ Իրավական տեսանկյունից, հա, պահանջը բնակիչների հեռացնել այդ ընտանիքին, իրավական մասով խնդրեմ մեկնաբանել, ինչ քայլեր պետք է անեն, արդյոք դա հնարավոր է, օրենքը թույլ տալիս է։ Եկեք այս պահին զերծ մնանք իրավական ինչ-որ գնահատականներ տալուց, հատկապես դա թող իրավապահ մարմինները գնահատականները տան։ Այս պահի դրությամբ զուտ աջակցություն ենք հայտնում մեր ներկայությամբ և ըստ էության խնդիրը բարձրաձայնելու համար ենք այստեղ։ Որ ինչ խնդիր, խնդիրը ո՞րն է այս դեպքում, որ Լարվածությունը, որը որ առկա է այս պահին բնակավայրում։ Օրինակ, այստեղ հավաքված մարդիկ ասում են, որ հենց հիմա խաղաղ է ամեն ինչ, լարվածություն չկա, բայց մենք գյուղի մուտքի, ելքի ու առհասարակ գյուղի բոլոր փողոցներում կարելի է ոստիկաններ տեսնել։ Սա ինչո՞վ է պայմանավորված, լարվածությունը դեռ պահպանվում է, թե առհասարակ այսպես ռիսկը չեզոքացնելու համար է այս ոստիկանական մեծ ուժեր այստեղ հավաքված ու նաև մենք տեսնում ենք, որ ոստիկանական կետեր են ամենտեղ։ Բնականաբար, թե ռիսկի չեզոքացման, թե նաև լարվածության թոթափման նպատակ է հետապնդում, իրավապահ մարմիններն էլ են շատ լավ հասկանում, որ լարվածություն առկա է և կարող է ավելորդ սրացումներ լինի, թե ինչ արդեն մեկնաբանությունները թողնենք իրավապահ մարմիններին, բայց նրանց գտնվելը չի կարող ինքնանպատակ լինել կամ պարզապես լինել։